Պարոն Սաֆարյան, բարև ձեզ։ Մենք ուղիղ եթերում ենք, պաշտոնյաներից դուք եք ոնց որ թե մնացել։ Ինչ կասեք այսօրվա եռատոնի հետ կապված եւ արդյոք այսօր դեռ եռատոն է ձեզ համար, թե միատոն է, ինչպես նշեց Արմեն Գրիգորյանը։ Հաղթանակի օրն է։ Որ հաղթանակի, հայրենական մեծ պատերազմի, թե նաև Արցախում Շուշիի ազատագրման օրը, Արցախյան պատերազմում տարած հաղթանակի օրը։ Այսօր հաղթանակի օրն ենք նշում։ Որ հաղթանակի։ Հայրենական մեծ պատերազմ։ Իսկ Արցախյան պատերազմում տարած հաղթանակի, որտեվ դա եւս նշել ենք տարիներ շարունակ։ Այսօր մենք նշում ենք հաղթանակի օրը։ Պարոն Սաֆարյան, ճիշտն ասած, այսքան տարի լրագրող եմ, ինձ համար տարօրինակ է, որ որևէ պաշտոնյա այսօր մայիսի 9-ը միայն հայրենական մեծ պատերազմի հաղթանակի օր է համարում։ Այսօր Շուշիի ազատագրման օրը չէ՞ նաև։ Ես ասացի, որ այսօր նշում ենք հիմա Կաշկանդում կա, խնդիր կա այսօր Շուշիի ազատագրման օրը եւս հիշելու կամ եւ շնորհավորելու այդ կապակցությամբ։ Քանի անգամ կրկնեմ։ Ես էլ մի քանի անգամ կրկնում եմ հարցը, ուզում եմ հստակ պատասխան ստանալ։ Իսկ ինչ Այսօր նշում ենք հաղթանակի օրը։ Իսկ նախորդ տարիներին ինչ հաղթանակի օր եք նշում։ Շուշիի ազատագրման օրը երբևէ նշվել է Հայաստանում, հիշում եք։ Նշվել է, այո։ Իսկ հիմա ինչու չի նշվում։ Հայտնի պատճառներով։ Որտեվ Շուշին մերը չէ, հանձնել են դրա համար։ Կրկնում եմ նորից, որ նշում ենք հաղթանակի օրը։ Որ հաղթանակի։ Հայրենական մեծ պատերազմ։ Հայրենական մեծ պատերազմ։